Լիոնի ազգային բարձրագույն ճարտարապետական դպրոցի ֆրանսիացի ուսանողները Ջերմուկում զբոսաշրջությունը զարգացնելու տարբերակներ են առաջարկել։ Սա դպրոցի և Հայաստանի ճարտարապետության և շինարարության ազգային համալսարանի համագործակցության արդյունքն է։ Ուղղանակման ծրագրի շրջանակներում ուսանողները սովորում են գործընկեր բուհում, պահպանելով այնտեղ ստացած կրեդիտներն ու գնահատականները։ Ջերմուկ առողջարանային և զբոսաշրջային քաղաքի զարգացման հեռանկարները խորագրով ցուցահանդես սեմինարի ֆրանսիացի և հայ ուսանողները 7 համատեղ նախագիծ են ներկայացրել։ Մեր համալսարանի ֆրանսիական բուհերի տունի ակտիվ համագործակցությունը, որը սկսել է 90-ական թվականներից, սկսել ենք Փարիզի բուհերից, Մարսելի բուհերից և այնուհետև ընդլայնվել է Ստրասբուրգ, Գրենոբլ, Սենտ-Էտիեն, Կլերմո-Ֆերան և Լիոն։ Իմ դիպլոմային աշխատանքը 1 տարվա համատեղ աշխատանքի արդյունք է։ Երբ գնացինք Ջերմուկ, անմիջապես նկատեցի գլաձորի շենքը։ Այն հետաքրքիր ճարտարապետություն ունի, բայց պետք է մի փոքր համապատասխանեցնել կուրորտային քաղաքների չափանիշներին։ Ասենք հանգստավայրերը պետք է իրարից կտրված չլինեն։